Ես ես եկտամ հարման կարգով, ասեմ ձեզ, եթե տեղյակ չեք, Սյունիքում գտնվում էր հանձնաժողովի նախագահ, հանձնաժողովի անդամների հետ, այսինքն ես, երկու օրվա, այսօր եղել ենք, թե ճանապարհի հատվածներում եղել ենք, թե ուղեկալում, սամանապա, Ղուբաթլի իմացություններում, այսինքն, բնականաբար հանձնաժողովը իր վերահսկողական ֆունկցիաների շրջանակում աշխատանքային այցերը ոչ մեկին արգելված չի, գնալ, տեղում ծանոթանալ և այն հարցերը, որ դուք հիմա բարձրացրել եք արտահերթ նիստերավերելու առումով, դրանք ավելի շատ տեղավորվում են լսումների կամ գուցե, չգիտեմ, հարցապնդումների դաշտում, որը օրինակ ինձ հետաքրքիր է, դուք հարցապնդումներ արել եք այդ գերատեսչության ղեկավարությանը, որպեսզի ստանաք պատասխաններ, բայց հիմա դա չի, Վարման Կարգով, Գեղամ Մանուկյան,